հյուրընկալություն, հասկանում եմ, որ ուժամ է, բոլորս օգնած ենք ու գործընկերներս էլ համարյա ամեն ինչին անդրադարձան, ինչի մասին ուզում էի խոսել, բայց եկեք ամփոփենք ու ես երևի նախորդ ելույթս մի քիչ ավելի շատ մասնագիտական էր, այս անգամ կփորձեմ շատ պարզ խոսել ու շատ անկեղծ խոսել, ու պարոն Միրզյան, ես էլ օրինակ 2 տարի առաջ չէի պատկերացնում, որ երբևէ այս ամբիոնում կանգնեմ ու կոչ կանեմ կողմ քվյարկել Ատոմ Ջանջուղազյանի ղեկավարած ֆինանսների նախարարության կողմից մշակված հարկային օրենսգրքին։ Հիմա կոչանում եմ, բայց կոչանում եմ հիմնականում իմ քայլի պատգամավորներին, որտեղ ոնց հասկացա, թե Բարգավաճ Հայաստանի, թե Լուսավոր Հայաստանի մեր գործընկերները կողմ չեն քվյարկելու, այդպես որոշված էր ու այդպես էլ այս մեր քննարկումը ոչինչ չէր փոխելու։ Բայց մի քանի հնչած մտքերի կանդրադառնամ, հա։ Նախ, ինչու արտահերթով։ Այս դեպքում արտահերթով եղել է մեր նախաձեռնությամբ, որովհետև այս արտահերթով մենք ոչ թե արագացրել ենք քննարկում, այլ հակառակը հետաձգել ենք, որտեղ ուզեցել ենք ինչքան հնարավոր է շատ քննարկենք ու տեսեք նույն հենց այդ ՈՎԿ-ների մասով, որ ասում ենք պետական տուրքը մի քիչ էլ վերանայենք, մի քանի քննարկում այդ մասով ունեցել ենք, հիմա օրինակ պարոն Բաղդասյանը առաջարկեց մի հատ էլ հանդիպենք վարկային կազմակերպությունների հետ, մի հատ էլ կհանդիպենք։ Այսինքն մեր առաջարկն է եղել, որ անգամ նախորդ քարոզային չընդգրկվեր, առանձին քննարկենք, որ մի քիչ երկար ժամանակ ունենանք։ Առաջարկների մասով։ Այստեղ տեսակետներ հնչեցին, որ եղել են շատ առաջարկներ, որոնք չեն ընդունվել։ Ուրեմն պարոն Պողոսյանը կներկայացնի, կոնկրետ Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից 3 առաջարկ ընդունվել է ու ֆորմալ առումով իհարկե չի ընդունվել, ֆորմալ առումով մեր առաջարկներն էլ չեն ընդունվել, որպես այնպես գրավոր տեսքով, բայց ֆինանսների նախարարությունը արդեն այդ առաջարկներով լրամշակված փաթեթը մինչև երկրորդ ընթերցում ներկայացնելու է։ Համահարթի հետ կապված։ Իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք այս համահարթի իմաստը սխալ ենք հասկացել։ Բոլորին թվում է, թե այս համահարթով մենք օգուտ ենք տալիս բարձր ստացողներին ի վնաս քիչ ստացողների։ Համահարթի իմաստը որևէ շատ կամ քիչ ստացողին օգուտ տալը չի, համահարթի իմաստը ընդհանուր տնտեսությանը օգուտ տալն է, որը մուլտիպլիկատիվ էֆեկտով ազդելու է նաև քիչ ստացողների վրա։ Ու այս առումով, որ նշում եք, հակադրության մեջ չպետք է դնել այս բարձր աշխատավարձ ստացողները 100 հազարավոր մարդկանց շահերի հետ, այդտեղ պարոն Մելքոյան, հակադրության մեջ մենք չենք դնում, դուք եք դնում, այդ երկուսը իրար հետ ոչ միայն հակադրության մեջ չեն, այն մեկը մեկին փոխլրացնում է, այսինքն այդ քիչ ստացողները նրանից չեն տուժելու, նրանք համ ուղղակիորեն օգտվելու են, որտեղ առաջիկա տարիներին իրենց համար էլ է դրույքա չափը իշնելու։ Եթե մենք խոսում ենք օրինակ այդ հակադրությունների մասին, ես կակնկալեի, որ նմանատիպ օբյեկտիվ մոտեցում նաև այլ հարցերի շուրջն էր։ Օրինակ մենք քննարկում ենք չէ ցեմենտի թեման, ու մենք Թուրքիա ենք սահմանել։ Այդ ժամանակ պարզ էր, չէ՞, բոլորի համար, որ մենք ցեմենտը փաստացի թանկացնում ենք 100 հազարավոր քաղաքացիների համար, քանի որ այդտեղ կան մի քանի գործարաններ, որոնք շահում են, բայց մենք գտանք, որ պրինցիպիալ առումով ավելի ճիշտ է շուկան պաշտպանելու համար, թեկուզ մի քիչ էլ թանկացնելով շուկան պաշտպանել, տեղական արտադրողին պաշտպանել։ Այսինքն շատ կատեգորիկ պետք չի նայել այս ամեն ինչին։ Միջազգային փորձի մասով Վրաստանի օրինակը մեջ բերվեց, Մակեդոնիայի օրինակը մեջ բերվեց, այդտեղ եթե մի քիչ շատ խորանանք, պարոն Աբովյան, որ այդ մարդկանց էլ մի քիչ հարցում, ես երկուսի հետ էլ հանդիպել եմ այստեղ, Մակեդոնիայի ֆինանսների նախարարի հետ էլ եմ հանդիպել, խոսել, այդ պատճառը հետևանքային կապը շատ դժվար է բացատրել, թե իրանց ձախողումը իրականում ինչի պատճառով է, այդ եկամտային հարկի, թե ֆինանսական ճգնաժամի, թե այլ պատճառներով։ Եթե կարիք կա, ֆինանսների նախարարությունը կարծում եմ առամասն այդ պարզաբանումները կներկայացնի։ Ասում եք, որ հարկային օրենսգրքի փոփոխությունների փաթեթը հեղափոխական չի։ Ճիշտ եք ասում, հեղափոխական չի, ու կառավարությունը հիմա էլ ինքը հայտարարում է, որ այս փաթեթով լուծումը հրատապություն ունեցող խնդիրներ և նաև որոշակիորեն բարելավման գործարար միջավայրը։ Կան բաներ, որոնք մենք էլ ենք առաջարկել ու չի ընդունվել։ Ես նույն համահարթի հետ կապված, օրինակ ասում եք, չհարկվող շեմ։ Մենք ոչ միայն չհարկվող շեմ ենք առաջարկել, այլև պեկից մանրամասն տվյալները ստացել ենք, մի քանի սանդղակների համար վերլուծել ենք, կոնկրետ առաջարկները ներկայացրել ենք, բյուջեի կորուստները գնահատել ենք ու հասկացել ենք, որ դա կարող է մեզ համար մի քանի տասնյակ միլիարդ դրամի վնաս
տա։ Ու այդ առումով մեծ հարց էր առաջանում, ավելի լավ այդ չարկող շեմը դնել, որ ցածր ստացողները 3000 դրամով օգնեն, թե այդ մի քանի տասնյակ միլիարդ դրամը ուղղել ուրիշտեղ, որը հետո կբերեր նաև նրանց աշխատավարձերի բարձրացմանը կամ նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Այսինքն սրանք բոլորը ոչ միանշանակ թեմաներ են, այդպես առաջարկելը լավ է, բայց այդ առաջարկների հետևում պետք է նաև ինչ-որ հստակ վերլուծություններ լինեն։ Վառելիքի մասով արդեն նշվեց իրականում ինչքան թանկանում վառելիքը, կոնկրետ բենզինը, բայց ես օրինակ իմ գործընկերից շատերի անունից կարծում եմ, ֆինանսների նախարարությանը կոչ կանեմ, որ սա մեկ անգամ է քննարկենք, որովհետև հարցի արժեքը փոքր է։ Այսինքն, եթե ընդհանրապես խոսքը 1 լիտրի հաշվով 1.6 դրամ ամեն տարի ավելանալու մասն է, ավելովա դա ընդհանրապես չլինի, քան մենք այսքան քննարկենք, որովհետև այս ժամանակը, որ մենք այստեղ դրա քննարկման վրա ծախսում ենք, ավելի թանկ արժի, քան այն օգուտը, որը դրանից ստանալու ենք։ Եվ տնտեսական հեղափոխության մասին, հա, ասում եք տնտեսական հեղափոխություն չկա։ Հիմա գույքահարկի հետ կապված, որ ասում ենք այսպիսի ռեֆորմ ենք անելու, գիտեք նախկինում ինչու այդ ռեֆորմը չէր արվում, որովհետև նախկինում այս շարքում նստած բոլոր պատգամավորների շահերին դա դեմ էր, որովհետև այդ բոլոր պատգամավորները ունեին բարձրաժեր գույքեր, ու այդ բոլոր պատգամավորների շահերին կոնկրետ խփելու էր։ Այնպես չի, որ սա նոր բան է ու մենք նոր ենք առաջարկում հետ սկնի վենք հոլ։ Նախկինում էլ այդ գաղափարը եղել է, բայց քաղաքական որոշում եղել, որ այդ գաղափարը տեղից չշարժվի։ Ու որ ասում ենք 150,000 դրամ ստացողին շատ դժվար է բացատրել, թե ինչու իր աշխատավարձից նույն չափի տոկոսային հարկապահվում, քան 1,000,000 ստացողինը, օրինակ 150,000 դրամ ստացողին դա ավելի հեշտ է բացատրել, քան այն, թե ինչու ինքը 150,000 դրամ ստանալով մուծում է 23%, և մյուս կողմից, ինչպես պարոն Կարապետյանը նշեց, մի քանի տասնյակ գույք ունեցող մարդը իր գույքը վարձով տալով մուծում է 10%։ Ընդ որում մեծ հարց է, դա ինքն է մուծում, թե չէ, որովհետև ինքը վերջին հաշվով այդ հարկը թողնում է վարձակալի վրա։ Այնպես որ ես կոչ եմ անում կողմ քվեարկել իմ գործընկերներին, եթե հարմար է գտնում, դուք էլ կողմ քվեարկեք, և այնպես չի, որ մենք հիմա ձեզ պետք է համոզենք, ես շատ գնահատում եմ, շատ առողջ քննարկում էր իրոք, շատ օբյեկտիվ քննարկում էր, ու շատ սուր էր, ու այդ սրություններ պետք է, բայց մենք քաղաքակրթության սահմանները չանցանք, ինչը շատ ողջունելի է, բայց ես ինքս այս ամբողջը, իմ ելույթն էլ ավելի շատ ուղում եմ ոչ թե պատգամավորներին, այլ հասարակությանը, որ հասկանան, որ մենք իրոք լավ բան ենք անում, այդ լավ բաները շարունակվելու են, իսկ նոր հարկային օրենսգիրքը մենք կունենանք, որը կլինի ավելի մշակված ու ավելի կհեշտացվի թե մարդկանց, թե գործարարների կյանքը։ Շնորհակալություն։